Էդվարդի հետ պարապմունքների ընթացքում բարելավել է Էդվարդի շարժողական ակտիվությունը, լավացել է քալքի տեխնիկան, զարգացել է հավասարակշռությունը և Էդվարդը դարձել է ֆիզիկապես ավելի ակտիվ և շարժունակ։ Երազի տունը մանկական ուղեղային կաթված ունեցող երեխաների ու նրանց ծնողների համար հույսի ու լույսի կենտրոն է։ Այն հայ մայրեր բարեգործական կազմակերպության գլխավոր ծրագիրն է, որի ակունքներում կանգնած է Նարինե Մանուկյանը։ Հայ մայրերի նվիրական գործունեության տասնամյակը մեկ հարկի տակ էր համախմբել բոլոր այն մարդկանց ու ընկերություններին, որոնք անտարբեր չեն և ուզում են աշխարհն ավելի գունեղ դարձնել։ Շատ հազվադեպ երևույթ է, երբ մարդը կարողանում է համադրել էմոցիաներն ու պրոֆեսիոնալիզմը, սա այն դեպքն է, երբ Նարինեն և մայրաբար է վերաբերվում իր աշխատանքին և շատ մեծ մասնագիտական ներուժ, պրոֆեսիոնալ, այդ անձնական ամբողջ աճն ու անձնական ամբողջ հնարավորությունները ներդնում է կազմակերպության զարգացման մեջ։ Ես ուզում եմ առանձնահատուկ նշել մի մարդու անուն, ով հայտնվեց մեր կյանքում և մեր կազմակերպության ուղին կտրուկ փոխվեց։ Մեր երեխաների կյանքում կան Ազերի Հովանեսյան։ Ուզում եմ բարձր ծափանել։ 2012-ից հայ մայրերը 10 տարվա ընթացքում ավելի քան 6000 վերականգնողական թերապիա է անցկացրել դրա անհրաժեշտությունն ունեցող փոքրիկների համար, բայց միայն սրանով չի սահմանափակվել այս կազմակերպության նվիրական աշխատանքը։ Աջակցել է 650 արցախցի ընտանիքի և ձեռք մեկնել 438 ընտանիքի կորոնավիրուսի պիկ շրջանում։ Սա պարզապես ցուցանիշ չէ, այս ամենին հասել է Նարինե Մանուկյանը, հայ մայրերի հոգաբարձուների խորհրդի անդամների հետ համատեղ ջանքերով։ Նա նույնիսկ տասնամյակի միջոցառման ամեն մի մանրուքներ կարգավորում և որևէ կերպ հնարավոր չեղավ զրուցել նրա հետ։ Կատարված աշխատանքը խոսքից ավելի է կարևոր։ Ինքնորոյնություն, թե մեր մանկական ուղեղային կապվածով երեխաներն են դարձել ինքնորոյն, թե մայրերը կամ հայրերը, որոնք որ դարձել են ինքնորոյն։ Երգչուհի Սոֆի Մխեյանը հայ մայրերի հոգաբարձուների խորհրդի պատվավոր անդամ է, ասում է, ինչով կարող է և երբ պետք է այս կազմակերպության կողքին կլինի։ Ես ընդքան ուրախ եմ, որ կա Նարինեն, անխոս կուզեի, որ չլիներ այս խնդիրը և չլիներ այս կազմակերպությունը, բայց քանի կա, առավել ուրախ եմ, որ կա Նարինեն, որովհետև այն ամեն ինչ անում են Նարինեն այս երեխաների համար, ուղղակի անգնահատելի է։ Հայ մայրերը նույնիսկ հատուկ ծրագիր է իրականացրել կանանց համար, որ նոր մասնագիտացում ունենան և կարողանան իրենց ապրուստի միջոցը վաստակել առանապատվորեն։ Մարդիկ պետք է հասկանան, որ իրենք մենակ չեն։